Այժմ 11-ամյա Ռոզա Մարգարյանին ենք լսելու, Ռոզան կատարելու է Մայրիկ երգը։ Խնդրեմ, իհարկե։ Ես ողջունում եմ Տիգրան Կարապետյանին, Մայրիկիս, քույրերիս, իմ շատ սիրելի հարազատներին և իմ հարևաններին։ Այս երգս նվիրում եմ աշխարի բոլոր մայրերին, հանձինս իմ Մայրիկին։ Հարգելի հյուրեր, հարգելի հեռուստայի տողներ, բազմիցս ասել եմ, որ մենք գնահատում ենք երգի մեջ քաղցրությունը։ Երեխան անաղարտ, մաքուր երգեց, և մենք որոշեցինք որոշակի վերապահումներով շնորհել Ադամանդի կոչում։ Քանդրեմ, Ռոզա։ Շնորհավորում ենք քեզ, Ռոզա, շնորհավորում։